Երկրի հարցն է եթերում։ Մենք այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ իրավապաշտպան Ավետիք Իշխանյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Իշխանյան, ձեր կազմակերպությունը 13 դիտորդեր հավատարմագրել դիտարկելու խորհրդարանական արտահերտ ընտրությունները եւ կանդրադառնանք ձեր բացահայտումներին, բայց մինչ այդ որպես նախաբան, նախապես օրինակ Հայաստան կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը ասում էր, որ սրանք լինելու են Հայաստանի պատմության մեջ ամենախայտառակ եւ ամենավտանգավոր ընտրությունները։ Այդ կանխատեսում ըստ ձեզ իրականացավ թե ոչ։ Ամենավտանգավոր, այն որ ամենավտանգավոր ընտրություններն էին, միանգամայն համաձայն եմ։ Այն որ ամենախայտառակ ընտրություններն էին, նույնպես ենթադրում եմ, բայց դեռևս ես կարծում եմ, այնպիսի տեխնոլոգիաներ են կիրառվել այս ընտրության ժամանակ, որ առայժմ պարզ չի։ Որոշ բաներ արդեն պարզվել են, բայց չգիտեմ, կպարզվի միջի վերջ թե ոչ, ես կփորձեմ դրանց անդրադառնալ։ Բայց միջի այդ ես կուզենայի այլ հարցի մասին խոսել, որովհետև որպես կանոն մեր հասարակությունը ընտրություններ ասելով հասկանում է քվեարկությունը։ Բայց ընտրությունը քվեարկությունը չի։ Հիշենք մեր ոչ հեռավոր, այսինքն արդեն հեռավոր անցյալը, խորհրդային միությունը, որտեղ նույնպես ընտրություններ էին լինում։ Արդյոք մենք կարող ենք ասել, որ խախտում չէր լինում քվեարկության օրը։ Արդյոք մենք կարող ենք ասել, որ նրանք ընտրություններ էին։ Ընտրությունները դա մեկ հերթական ընտրությունից հետո մինչև հաջորդ ընտրություններ ենք այս ժամանակաշրջանում, այն ազատություններն են եւ այն իրավունքներն են, որոնք հավասար են բոլորի համար։ Եվ այդ պայմաններում նոր կարելի է խոսել քվեարկության որպես ընտրությունների վերջնական փուլ։ Հիմա եթե մենք անդրադառնանք այս քվեարկությանը, երկու օր առաջվա քվեարկությանը, արդյոք մենք կարող ենք ասել, որ այդ ընտրություն կոչվածը որպես վերջին փուլ ժողովրդավարական ընտրություններ էին, որը համենայն դեպս միջազգային դիտորդները եւ տեղական դիտորդական կազմակերպությունների մեծ մասը ընդունում է, որ մրցակցային էին եւ ժողովրդավարական։ Ես իմ կարծիքն եմ ասում, նախ դեռ մոռանանք, թե ինչ են նախորդել ընտրություններից ամիսներ առաջ պարտության օրը նկատի ունեմ, նոյեմբերի 9-ին, եւ դրանից առաջ ինչ են տեղի ունեցել, ինչ քաղաքական հետապնդումներ են տեղի ունեցել Հայաստանում, ոստիկանության կողմից ինչ բռնի ուժը կիրառվել խաղահավաքների ժամանակ, ինչպիսի քրեական գործեր են հարուցվել տարբեր ընդդիմադիր գործիչների նկատմամբ, որոնք բարձվել է, որ ներեցեք արտահայտության համար փուչիկներ էին։ Եվ բայց դա դնենք մի կողմ, հետագայում ինչ էր տեղի ունեցան։ Միայն մի սովորական հարց, որ այդպես էլ ինձ համար մնաց, պայմանական եմ ասում, անհայտ, ինչպես կարող է որևէ երկրի պարլամենտական երկրի նկատմամբ մասնավորապես վարչապետը հրաժարական տա, բայց եւ չգնա տուն, մնա պաշտոնակատար։ Կարծես մեր նախադեպերը հենց այդ դայը համենապես սահմանադրության որևէ հոդվածում այդպիսի բան չկա գրված, որևէ որ վարչապետը հրաժարական է տալիս, նա շարունակում է մնալ պաշտոնակատար։ Դա մի դեպքում կարող է լինել միայն, եւ որ ընտրություններից հետո հերթական, միջև նոր կառավարության ձևավորվելը, կառավարությունը վարչապետի գլխավորությամբ ժամանակավոր կարտարում են իրենց պարտականությունները որպես պաշտոնակատարներ։ Իսկ այս դեպքում աբսուրդ է, որովհետեւ վարչապետի հրաժարական տալուց հետո տրամաբանությունը հուշում է, որ նրա պարտականությունները պետք է կատարի փոխվարչապետը, եւ նոր կարող են այն գործընթացները տեղի ունենալ, ինչի մասին խոսվում է։ Եվ արդեն սա ցույց է տալիս, որ առավելությունը ընտրությունների ժամանակ իբր վարչապետի պաշտոնակատար, որը այդպես էլ անհասկանալի մնաց, եւ մինչեւ ընտրարշավը վարչական հսկայական ռեսուրսներով աշխատանքային ժամերին հանդիպումներ մարզերում եւ ինչ վարչական ռեսուրսի կիրառում, հետագայում արդեն բուն քարոզարշավի ժամանակ հսկայական ուղեկցող հազարավոր ոստիկաններով եւ այլն, այսինքն առանձին առանձին անդրադառնանք, եւ քանի որ վարչական ռեսուրսի հետ կապված ձեզ հարցեր ուղղ, բայց ելի վերադառնալով այդ բնորոշմանը, հա, ամենախայտառակ ընտրությունը, իհարկե Հայաստանի պատմության մեջ եղել են շատ ավելի ընտրատուփ գողանալ, վստահված անձանց դիտորդներ ծեծել, լրագրողների ծեծել, այդ իմաստով խայտառակության բանը իհարկե շատ հարաբերական է, բայց այ հիշում եք արդյոք նախորդ ընտրությունների համեմատ, երբ որ մրցակից ուժերը հայոյանքի բռնության կոչերի ատելության խոսքի անցնեին հենց առաջին դեմքերի մակարդակով։
Նախորդ ընտրությունների ժամանակ ես հիշում եմ, որ հիմնականում ընդդիմադիր որոշ գործիչների կողմից եղել են բավականին խիստ խոսքեր, նույնիսկ 95 թվականին եմ ես դա հիշում, իշխանությունների կողմից եղել է որպես կանոն արհամարական խոսքեր ընդդիմության նկատմամբ, եղել է հիմնականում ոչ քաղաքակիրթ բանավեճ և ոչ թե գաղափարների բախումներ, այլ եղել է մենք լավն ենք, նրանք վատն են, այդպեսին եղել։ Իսկ հիմա գաղափարների բախում, բացարձակապես այս անգամ բանտրությունները աչքի ընկան աննախադեպ, հատուկ եմ ես ճշտում, այս դեպքում աննախադեպ հայհոյախառն բառապաշարով, հատկապես իշխող ուժի կողմից, սպառնալիքներով և փողոցային բառապաշարով։ Սա ուղղակի իսկապես ես մեկ-մեկ, գիտեք, միշտ ինչ եմ մտածում, այսպես, եթե դենք օտար մարդ ես, եկել ես այս երկիրը, որը Եվրոպայի խորհրդի անդամ է, ՀՀԿ, ՄԱԿ-ի, այսինքն ճանաչված պետություն է, հին ազգ է, այսպես ասեմ, և հանկարծ տեսնում ես, թե այդ երկրի ղեկավարը ինչպիսի բառապաշար է օգտագործում նախընտրական շրջանում, ուղղակի սարսափես, սա կարծես ինչ-որ ցեղապետի խոսակցություն ուներ։ Դե ագրեսիվ հրետորաբանությունը միջազգային դիտորդական առաքելությունները իրենք էլ նշում էին, որ կա, բայց ասեմ, որ դա մոտավորապես նույն հարթության վրա էր դնում, ինչ հենաշարժական խնդիրներ ունեցողների համար մեր ընտրատեղամասերը հարմարեցված չլինելու կամ կանանց ոչ այնքան բավարար ներկայացվածությունը քարոզ արշավում, մոտավորապես առանձնապես շատ արտարոց չէր դիտվել։ Ինչ վերաբերում է այդ հենաշարժակների փորձարկումը, դա իսկապես թերություն է, բայց ընդհանրապես թերություն, բայց խայտառակություն չի դա։ Ես այսպես կբնութագրեի, և եթե ես գրելուսների հաշվետվությունը, հիմնական հարցը, քանի որ ես ենթադրաբար չէի կարող խորանալ այն տեխնոլոգիաների մեջ ընտրակեղծիքների, որ ստվերային է կատարվել, բայց համենապես բացահայտ ինչ որ եղել է այդ քարոզարշավի ժամանակ, դա ուղղակի ես չգիտեմ այդ դիտորդները միջազգային իրենց երկրներում երբևէ այդպիսի քարոզարշավ տեսել են, թե ոչ, ես վստահաբար կարող եմ ասել, որ ոչ։ Հիմա վարչական ռեսուրսի մասին, ես ինչպես է հնարավոր նույն իրադարձությունների վերաբերյալ այդպես տրամագծորեն հակադիր տեսակետներ արտահայտվել, օրինակ մարդու իրավունքների պաշտպանը դիտարկելով վարչապետի պաշտոնակատարի նախընտրական մեծ հավաքը, ինքը իր հայտարարության մեջ նշել էր, որ հունիսի 17-ի հավաքի ժամանակ և տեսագրություններ և ձայնագրություններ, հրապարակումներ կա, որ կառավարման մարմինների, հատկապես մարզպետարանների միջոցով կազմակերպվում է մարդկանց, այդ թվում դպրոցներից մասնակցությունը, նաև արտակարգ իրավիճակների նախորդ և այլն, գիտեք դուք շատ լավ, բայց ես կարդում եմ մեկ տեղական դիտորդական առաքելության զեկույց, զուտ չանձնավորելու համար անունը չեմ նշի, որ նշում է, էապես ավելի հազվադեպ են եղել քաղաքացիական պայմանագրի նախընտրական հավաքներին և ժողովներին մասնակցելու նպատակով վարչական ռեսուրսի չարաշահման վերաբերյալ ահազանգերը։ Ինչ են ցույց տալիս ձեր դիտարկումները այս երկու պնդումներից, որն է ավելի իրականությանը համապատասխանում։ Ես ավելի ասեմ, հավանաբար այդ նույն դիտորդական խմբի մասին է ձեր ինչի մասին, որ դուք ասում եք, ես ասեմ, որ նրանք նաև ասել են մի հանդիպման ժամանակ, հենց այդ դիտորդական առաքելության հետ հանդիպման ժամանակ, որի տարբերությունը նախորդ շրջանի, այս անգամ վարչական ռեսուրսներ կիրառում են դիմությունը, ոչ թե իշխանությունը։ Լավ, ես բացահայտ ասեմ, որ եւ անկախ դիտորդը եւ ականատեսը երկուսն էլ արել են նույն պնդումը, որ այս անգամ ավելի շատ ընտրախախտումներ արել է Վարչական ռեսուրսի կիրառման մասին եմ ուզում խոսել և ինչ կուզենայի ասել, Հայաստանի Հանրապետության օրենքներ և սահմանադրություն ինչ են ասում, թե ինչ է նշանակում վարչական մարմին։ Վարչական մարմին դրանք պետական կառույցներ են, նախարարությունները, ուժային կառույցները, մարզպետարանները և տեղական ինքնակառավարման մարմինները։ Սրանք համարվում են վարչական։ Այո, դրանք նույնպես։ Հիմա այս տեսակետից, եթե մենք դիտարկենք, այդ ձեր բերած օրինակը, Եվ որ հանրահավաքներին ողջ պետական ապարատը լծվում էր այդ հանրահավաքների, այդ հանրահավաքները կազմակերպելուն և բերելուն, այս ամեն ինչը, որը վարչական ռեսուրս չի, իսկ որն է ընդունեցինք, ընդդիմադիր համայնքապետերի կողմից վարչական ռեսուրսի կիրառումը,
Հավանաբար ես ենթադրում եմ, չգիտեմ եղել է թե ոչ, բայց պետք է ապացուցել, որ նրանք իրենց համայնքներին ստիպել են, որպեսզի գնան հանրահավաքների։ Ես չգիտեմ, այդպիսի փաստեր նրանք վերում են թե ոչ, բայց ամեն դեպքում, եթե համատության մեջ նույնիսկ լինի, եթե այդպիսի դեպքեր եղել են, ամեն դեպքում համատությունը բոլորովին տեղին չի։ Եվ մի բան էլ կուզենայի ասել, որ Իզմիրյանի դեպքի հետ կապված, որ իհարկե անընդունելի է, չնայած ես լսել եմ ինքս ձայնագրություն, ինձ համար տհաճել է ձայնագրությունը լսել, բայց որ ասում է վատ վերաբերմունքի կարժանանալու։ Այո, այո, բայց նա, բայց ես չեմ արդարացնում բոլորովին, բայց ամեն դեպքում այնտեղ ուղղորդում կարծես թե չկար թե որոշ ինքը վիարկել, ուղղակի ասում են անպայմանի մասնակցել ընտրություններին։ Եվ երկրորդը սա վարչական մարմին չի ըստ Հայաստանի օրենսդրության։ Իսկ Լենդրուշ Գաբրիելյանի կողմից Լենդրուշ չէր, Վիլեն էր։ Հա, Վիլեն, հա, կներեք։ Նրա կողմից այդ ուղղորդումը հոգեշնչում է։ Եվ պահանջել էր մարդու իրավունքների պաշտպանի։ Շատ բան է անվորեկում, ես համոզված եմ, որ մարդու իրավունքների պաշտպան առանց փաստերի որևէ հայտարություն չէր անի։ Ես դրանում համոզված եմ, ես հավատում եմ մարդու իրավունքների պաշտպանին։ Եվ իսկ այս դեպքը, որ հստակ հենց Հայաստանի օրենսդրության վարչական ռեսուրսի կիրառում է, այդ դեպքում քրեական գործի հարցում ես այս դեպքում ոչ։ Դա բնական է, Հայաստանի իրավական պետություն չի։ Իսկ այ մի հանգամանքի շեշտեմ Ջերմուկում, հա, վարչապետի պաշտոնակատարը խոստացավ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընտրակաշարքի մասին վկայող տեսանյութի իմաց քաղաքացիներին 500 000 դրամ կվճարի։ Հիշեցնենք, որ մեր օրենսդրությամբ արգելվում է, որ կուսակցությունը պետք է զերծ մնա նախընտրական քարոշչության ժամանակահատվածում, դրամական որևէ այլ պարգև կամ ծառայություն խոստանալու, տրամադրելու, անկախ դրանից, թե դա ինչ նպատակով է արվում, ինչպես էր, որ այստեղ արձագանք չհետևեց։ Ես այդ դրան արձագանքել եմ, ինձ արձագանքել եմ խոսքի ինձ վերաբերում, եւ դա կարող եմ հետեւյալ կերպով։ Ես նկատի իրավապահների, ոչ իրավապաշտպանների արձագանքը։ Իրավապահների կողմից, որտեղ մենք նորից ենք կրկնում, մենք իրավապահ համակարգ չունենք, մենք ունենք իշխանությանը ծառայող թիկնապահական գվարդիա։ Դա վերաբերում է ոստիկանություն, ազգային ամբողջական ծառայություն, քնչական մարմինների դատախազություն։ Իսկ իրավական պետությունում դրանք պետք է անկախ լինեն։ Մեզ մոտ այդպես չի։ Այսինքն դրան դա դեռ չհետևեց, բայց ես ուզում եմ այդ հարցի հետ կապված ասել, որ սա մի կողմից բաց այդ կաշառքի առաջարկում է, մյուս կողմից, ինչպես ասեմ, մարդկանց մղում դեպի բասարկություն։ Եվ ես չեմ բացառում, որ կարող է լինել սադրանքներ, այդ փողի դիմաց մարդիկ սադրանքների գնային։ Սա անընդունելի է քաղաքական երկրում։ Դե բայց հայտնի չի, թե արդյոք այդ դրամական պարգևից ինչ-որ մեկը օգտվել է, բայց հայտնի է, որ իրավապահները բազմաթիվ գործեր են հարուցել ընտրակաշարքի, եւ ընդ որում կարծես թե բոլորը վերաբերում են հատկապես հնդիմադիր քաղաքական ուժերին։ Բայց ո՞ր պիտի վերաբերվեր։ Նախ ես չեմ բացառում, որ գուցե ընդդիմադիր քաղաքական ուժերը նույնպես ընտրակաշարք բաժանած լինեն, բոլորովին չեմ բացառում, բայց եթե այստեղ կա մի այսպիսի հանգամանք, Հայաստանում իր ողջ պատմության ընթացքում ընտրակաշարքի պատմությունները եղել են, որ ընտրակաշարք բաժանել է իշխանությունը կամ նրա թույլտվությամբ, նրա համաձայնությամբ արբանյակ կուսակցությունները նրա, եւ այս տեսակետից ես նորից եմ կրկնում, չեմ բացառում, բայց եթե դա այդպեսին եղել, դա ուղղակի հիմարություն է եղել, բայց ես, բայց հարցը հետեւյալն է. Իմանալով, որ իրենց մանրադիտակով հետևում են, ես չեմ պատկերացնում, որ այդ դեպքերը եղած լինեն զանգվածային, չեմ պատկերացնում։ Երկու դիտորդական կազմակերպություններն էլ, որոնց հիշատակեցի, իրենց ձեկուցներում տեղ են հստակ արել են այդ բան, որ հենց ընդդիմադիր ուժերի կողմից են եղել ընտրակաշարքի բաժանման մասին ահազանգերը եւ գործատուների կողմից ընտրողների վրա ապօրինի ազդեցության վերաբերյալ դեպքերը։ Փաստերը բերված են այդտեղ։ Անուններ կա՝ Գազպրոմ Արմենիա, Հայաստանի ելցանցեր, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ։ Ընդհանուր գրված է, թե կոնկրետ այսինչ տեղում, այսինչ բանով։ Հասկանալի է։ Մեկնաբանություն ես չունեմ, որովհետև այդ դիտորդական առաքելությունները միշտ նույնիսկ պարտությունից հետո պաշտպանել են այդ կազմակերպությունների իշխանությանը եւ շարունակում են պաշտպանել այդ իշխանությունը, համարելով որ այս իշխանությունը ժողովրդավարական իշխանություն է։ Եվ նրանց համար
շատ պայմանական եմ ասում, ավելովայ Հայաստան չլինի, բայց պայմանական եմ ասում իրենց պատկերացումով ժողովրդավարական լինի։ Մի ամրագրում ձեր եւ իրենց զեկույցների մեջ ընդհանրականներ երկուսը դել նշել եք, որ կոնկրետ ոչ բոլոր տեղերում էր, որ բոլոր քվեաթերթիկները տրվում էին ընտրողներին, հա, եւ չգիտեմ, նաեւ կարուսելի դեպքեր, հա, կարծես թե քվեաթերթիկների դուրս բերման փորձեր համենայն դեպս ամրագրվելը։ Իսկ մի այսպիսի տարածված խախտումը, որ բնորոշ է եղել Հայաստանի բոլոր ժամանակների ընտրություններին, խոսքը բանակի քվեարկության մասին է։ Այս անգամ էլ ուղղորդված քվեարկության պնդումներ։ Իհարկե դուք հիմնականում Երևանում եք անցկացրել, բայց որքանով եք դիտարկել, եթե հետևել եք տեսանյութերին։ Հետևել ենք, ամեն ինչին հետևել ենք, նայել վերջնություններին ենք հետևել, եւ երբ որ մի եւ չգիտեմ ինչպես էս բացատրել, որ հավաստիությունը իհարկե մեկ լրատվամիջոցին այս որ լրատվամիջոցն է, դա էլ մենք հաշվի առնում, մենք ամեն ինչ հաշվի չենք առնում, երբ որ մեր կարծիքով մի քանի լրատվամիջոցների կողմից դրված է, որոշների նկատմամբ մենք ունենք վստահություն, ապա դա համարում ենք արդեն, որ ամենայն հավանականությամբ տեղի ունեցել, եւ այսօր էլ եղավ տեղեկատվություն այն մասին, որ ԶՈԴ-ը մասնավորապես 5000 դրամ են տվել զինվորականներին քվեարկելու համար։ Այն, որ դա ուղղորդված է եղել, ես դրանում համոզված եմ, բանակի քվեարկությունը մասնավորապես ամեն դեպքում, որքան էլ ինձ բացատրեն, գլուխս չի մտնի շուրնուխի դեպքը, հետո պարզվեց, որ այնտեղ զինվորականներ են քվեարկել։ Իհարկե դա եղել է ուղղորդված, իհարկե դա եղել է ուղղորդված, եւ եթե մենք հաշվի առնենք բանակի նկատմամբ վերաբերմունքը, թե ինչպես հրամանատարների նկատմամբ վերաբերմունքը եղավ վարչապետի, դրա նպատակներից մեկն էլ այդ էր։ Էլի ուղղակի հիշատակեմ, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը հերքում է ուղղորդված քվեարկության վերաբերյալ։ Իսկ դուք ես ձեզ հակադարձ հարցնեմ, երբևէ եղել է, որ Հայաստանում բանակի ղեկավարությունը հաստատի այդ, որ դա միշտ եղել է։ Այս դեպքում պետք է լինել օբյեկտիվ, որ դա միշտ է տեղի ունեցել, եւ այդ արատավոր շրջանը շարունակվում է։ Քիչ առաջ դուք էլ հիշատակեցիք ագրեսիվ ռետորաբանության օրինակը, ես հիմա ուզում եմ հիշատակել երեք հանրահավաքում Նիկոլ Փաշինյանի առաջարկը բոլոր քաղաքական ուժերին, հանրային մասնակիցներին, ասում եմ սկսենք մի պարզ կետից, վերջ դնել հայհոյախոսությանը, կոչ եմ անում մեր կողմնակիցներին վերջ դնել հայհոյախոսությանը, անհարկի ագրեսիվությանը, անհարկի թշնամանքին, որովհետև մենք լրջագույն մարտահրավերների առաջ ենք, և մենք պետք է մեր պետականության կառուցման այս նոր և հրաշալի էջը բացենք, մեջբերման ավարտը։ Հիմա ձեզ համար հավատարժան են այս կոչերը։ Այս դեպքում ես հարց ունեմ, իսկ ինչու հիմա է ոչ թե քարոզարշավի ժամանակ։ Չէ՞ որ քարոզարշավը, ինքը քարոզարշավը հենց պետք է, եթե այդ մտադրությունն ուներ, հենց քարոզարշավը պետք է այդ բնույթի լիներ, որ այս ընտրություններով մենք գնալու ենք համերաշխության, անկախ ամեն ինչից եւ այլն։ Իսկ ոչ քարոզարշավը, նույնիսկ գիտեք, դուք ասացիք, թե ինչպիսին են եղել նախորդ ընտրությունների ժամանակ այդ հրատարաբանությունը, եղել են վիրավորանքներ, բայց հայհոյանք ես չեմ հիշում, երբ որ կբռնեմ եւ իսկ այդ հայհոյախառն այդ քարոզարշավից հետո հանկարծ հիմա եկեք շահույենք իրար։ Անկեղծ եմ ասում, ես շատ կուզենայի հավատալ, բայց ի վերջո մի բան էլ եկեք հաշվի առնենք, որ այդ հայհոյանքներն ու սպառնալիքները հենց հնչեցին նրա իշխանության գալուց հետո, արդեն Երևանի քաղաքապետի ընտրությունների ժամանակ այդ ասվատին փռելու եւ այլնի պատմությունը, եթե մինչ այդ այսպես կոչված այդ թավշյա հեղափոխության ժամանակ խոստումներ էին լինում վենդետա չի լինելու եւ այլն, ինչու համար, որովհետեւ այն ժամանակ իշխանություն չուներ, իսկ իշխանություն չունենալու դեպքում այդպիսի հրատարակությունը չէր ընկալվի, իսկ իշխանություն, իսկ հեշտ է, գիտեք, երբ որ քո թիկունքին կանգնած է ողջ պետական ապարատը, ուժային կառույցները որպես թիկնազոր, եւ դու նրանց թիկունքից հայհոյում եւ վիրավորում ես դատավորներին ընդդիմության եւ այլն, դա շատ հեշտ է, հավասար պայմանների վրա եղեք, ոչ թե շրջապատված թիկնապահներով, հավասար պայմաններում դե դուրս արի հայհոյի որևէ։ Պարոն Իշխանյան, անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի այլ հայտարարությունների, ինքը ասաց, որ քաղաքացին մեր կառավարությանը տվել է մանդատ երկրում հաստատելու օրենքի եւ իրավունքի դիկտատուրա,
Եվ Հայաստանի Հանրապետությունում այդ դիկտատուրան հաստատվում է հենց այս պահից, հենց այս վարկյանից եւ այս մանդատը մենք իրականացնելու ենք լիարժեք։ Մեջբերման ավարտը, ինչպես է գնահատում այս հայտարարությունը։ Մի կողմից դիկտատուրա, մի կողմից օրենքի եւ իրավունքի։ Որն է կերակայելը։ Օրենքի եւ օրենքի եւ իրավունքի դիկտատուրա բառը շատ, այսպես ասես, հնչեղ է, բայց դա ունի ավելի լավ ձևակերպում, որն է իրավական պետություն հասկացողությունը կամ օրենքի կերակայությունը, որը հրճակված է նաև մեր սահմանադրությունում։ Բայց մի բան է հրճակված, մանդատ իրեն տվեցին հենց սահմանադրության տեսքով։ Մի բան է հրճակված, մի բան է իրականությունը։ Ինչ է նշանակում իրավական պետություն։ Իրավական պետություն նշանակում է, որ իրավական համակարգը անկախ է գործադիր իշխանությունից եւ գործում է օրենքով եւ ոչ թե գործադիրի ցուցումներով։ Իրավական համակարգը նշանակում է, որ վարչապետի ցուցումով հատուկ քնչական ծառայությունը, քնչական կոմիտեն, ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը չպետք է գործեն, այլ պետք է գործեն օրենքով։ Հայաստանում, երբ որ խոսում էին կոստյումի մասին, հիշում եք այդ կոստյումի պատմությունը, որ Նիկոլ Փաշինյանը Սերսարքսյանի հակով կարած կոստյումներ։ Այո, ի վերջո մեզ մոտ եւ դե յուրը եւ դե ֆակտո օրենքի իշխանություն չկա, որովհետեւ եթե այդ մարմինները, որոնք ես նշեցի, դրանք վարչապետին կից կամ կառավարությանը կից կառույցները, որոնց ղեկավարներին ցանկացած ժամանակ կարող են փոխել եւ նշանակել իրեն հավատարիմ անձանց, երբ որ դատախազությունը հլու հնասան ծառայում է նրան, այստեղ խոսել օրենքի դիկտատուրայի մասին անիմաստ է։ Նրա ասածը կարելի է այսպես թարգմանել. դիկտատուրա իմ որոշումների դիկտատուրա, որովհետեւ որևէ խոսք չի եղել, որ այդ մարմինները արդեն 3 տարի անցել է, որ նրանք պետք է լինեն ինքնուրույն սահմանադրական մարմիններ։ Այնպես որ այս ամեն ինչը ուղղակի խոսքեր են, եւ դրա տակ թաքնված է իմ կարծիքով հաշվի առդարի մտայնությունը։ Մեկ այլ կոչ էլ հնչեց, կոչեմանում սկսել բանակցություններ գողացվածը վերադարձնելու վերաբերյալ, որը կծառայի սոցիալ-տնտեսական օրակարգի սպասարկմանը։ Չգիտեմ, էլի նույն համատեքստում է արդարադատությունը։ Դա այն նույն պոպուլիզմն է, որը սկզբից ասում էր, որ կոպեկ-կոպեկ, քյաբաբ-քյաբաբ հետ ենք վերելու, եւ այդ, չգիտեմ ինչպես ասեմ, այդ պարզ ժողովուրդը, լավ մեղմ ասեմ, այդ պարզ ժողովուրդը թվում էր այդ նախանձը, որ այ հիմա հարուստներից ամբողջ փողերը պետք է վերցնեն եւ իրենց տան։ Սա այդ նույն համատեքստում է, հերթական սուտ խոստումը։ Բայց մենք նախընտրական հանդիպումների ժամանակ էլ էինք տեսնում այդ կոչերը, թավիշը վերջ տուր եւ այլն է տեսակ, այսինքն դա պահանջը կա։ Գիտեք, նայած թե դու որ շերտի վրա ես հենվում, ի վերջո այս իշխանությունները հենվում են այն շերտի վրա, հասարակության այն շերտի վրա, որոնց կրթական մակարդակը բավականին ցածր է, որոնց մտածողությունը փողոցային է, որոնք խոսում են պանյատներով, այսպես ասեմ, եւ ամբողջ նրանց սիրտը շահելու համար էր այդ ամեն ինչը արվում, եւ իմ կարծիքով դա հաջողեց։ Սահուն անցակ մեկ այլ թեմայի, որ ճիշտ ասած ավելի ուշ էի ուզում անդրադառնայինք, իմիջիալոց այս ընտրության հիմնական առանձնահատկությունը հենց այդ է։ Սա նաև միջազգային վերլուծաբաններն են արձանագրում, որ ընտրությունները ցույց տվեցին, որ ընդդիմադիր ուժերը, այսպես ասած, սեփական ժողովրդին չեն ճանաչում եւ դատելով, ասում է, եւ չեն էլ ուզում ճանաչել, որովհետեւ ավելի շատ խոսում են այն մասին, որ կեղծել են, կներեք, ժեղ են, թուրք են եւ այլն եւ այլն, մինչդեռ Փաշինյանի իր կարողանում է շատ լավ աշխատել հենց այդ մասայի հետ, հա, հենց այդ ով է դիտարկել դա։ Նա եկել է փողոտ, նա օրինակ ասում է, որ ռուսական 10 գործակալությանը տված հարցազրույցում Պրիչինն է ասել, որ Փաշինյանը քաղաքական գործունեությունը սկսել է փողոց օգտագործելով որպես գործիք, եւ ի տարբերություն իր հակառակորդների ավելի հմտորեն է համագործակցում այդ մեխանիզմի հետ։ Ես համաձայն եմ այդ գնահատականի հետ, այստեղ իմ կարծիքն եմ ես ասում, որ ընդհանրապես երկրի ղեկավարը պետք է ինքը օրինակ ծառայի հասարակության համար իր կրթական մակարդակով, իր բառապաշարով, իր դիտելիքներով եւ բարձրացնի հասարակության ավելի բարձր մակարդակի։ Տվյալ դեպքում մենք ունենք հակառակ պատկերը,
Ոչ թե նա ցանկանում է Հայաստանում քրթական մակարդակը բարձրացնել, գիրտ խոսել, գրագետ խոսել, որպեսի, որովհետև դա օրինակ է ծառայում հասարակության համար, այլ հակառակը, նա դուր գալու համար այդ ցանկվածին խոսում է նրանց բառապաշարով։ Սա թերևս տեխնոլոգիա է, ճիշտ է նկատել դա, տեխնոլոգիա է, բայց դա նշանակում է, որ մենք այս ղեկավարով ոչ թե գնում ենք դեպի քաղաքական երկիր, դեպի գիտական եւ կրթական Հայաստան, այլ հետ ենք նահանջում ավելի մեծ քայլերով դեպի, չգիտեմ ինչ ասեմ, տգիտություն եւ անգրագիտության աշխարհ։ Ինքը այլ կերպ էր դա ձևակերպում, ասում էր Կեղեքիչ էլիտային առջև պետք է դուք պետք է խոնարհվեք ժողովրդի ընտրության առաջ։ Ոչ, Կեղեքիչ էլիտան, ով է Կեղեքիչ էլիտան, Կեղեքիչ էլիտան ենթադրենք այն մարդիկ են, ակադեմիայի աշխատողներ, համասարանի դասախոսներ, նրանք Կեղեքիչ էլիտան են համարում կամ երաժիշտներ։ Եվ ընտրությունների արդյունքները ցույց տվեցին, որ ակադեմիա, բուհեր, չգիտեմ, մայրաթոր եւ այլն, բայց բոլորը իրենց ձայնը շատ ավելի քիչ է, քան իրեն մեծամասնություն տված։ Հասկանալի է, այդպես էլ պիտի լինի։ Մանավանդ մեր պես երկրում, որտեղ կրթական ցենզը բավականին ցածր է, այդպես էլ պետք է լինի, բայց նորից եմ կրկնում, երկրի ղեկավարի նպատակը պետք է լինի բարձրացնել ժողովրդին, ոչ թե իջնել նրա մակարդակին կամ մնալ նրա մակարդակի վրա, ավելի ճիշտ։ Սա է հարցը։ Եվ ի վերջո ենթադրենք Մարտին Վարդազարյան, հարգված կոմպոզիտոր, նա Կեղեքիչ է ժողովրդի։ Նա կասեն օրինակ Կեղեքիչի ավականու անդամ է եղել։ Հա, Կեղեքիչ է, հարց է տալիս, Կեղեքիչ է թե ոչ։ Կեղեքիչներ եղել են, այո, եւ այսօր էլ կան Կեղեքիչներ, եւ իր ցուցակում կան Կեղեքիչներ։ Այս նոր իր ցուցակում հենց կան Կեղեքիչներ, ժողովրդի Կեղեքիչներ, այնպես որ սա, այսպես կասեի ես, խոսքայի վրեժխնդրություն է այն մարդկանցից, ովքեր իրեն չեն ընդունում, եւ չեն ընդունում իրեն ոչ միայն Արցախը հանձնելու համար, այդքան զոհերի համար, այլև չեն ընդունում նրան, նաև նրա այդ ցածր կրթական մակարդակի համար, որպես երկրի ղեկավար, եւ նա դրանից վրեժ է լուծում։ Էլի ասեմ, որ փաստորեն ընտրությունների արդյունքները ցույց է տալիս, որ առնվազն 54%-ը ընտրությունների մասնակցած անձանց ներում է իրեն այն հանգամանքը, որ Արցախի հարցում այսպիսի արդյունքներ եւ նաեւ ի դեպ Հայաստանի որոշ մասի արդյունքում, հա, չգիտեմ, էլի միջազգային մի վերլուծաբաներ, այս դեպքում Christian Science Monitor-ի մեկնաբանն է ասում, որ դե մարդիկ ցույց տվեցին, որ նրանք ռազմական պարտությունը կոռուպցիոն խորը ժառանգության հետևանք են համարում։ Ոչ, ես չեմ համարում, որ այդ այդպես է, որովհետև դա այդպես մտածելը ոչ թե գիտության արդյունք է, այլ ընդհանրապես խելք չունենալու արդյունք է, թե այդպես են մտածում։ Կան իհարկե այդպես մտածողներ, ես կարծում եմ, այսինքն այլ ճիշտ ասած չմտածողներ, բայց ես կարծում եմ, որ հիմնական հարցն այն է, որ այդ մարդիկ, ովքեր ձայն են տվել, իհարկե դա նորից իշխողություն, դա խայտառակություն է, դա նշանակում է, եւ ես պատկերացնում եմ, թե այդ նույն լրագրողները, քաղաքագետները օտար ինչ արհամարակում է վերաբերում Հայաստանին, ուտի իրենք չեն պատկերացնում իրենց երկրում այդպիսի բան կլինի։ Սա նշանակում է, որ մեր ժողովրդի այդ հատվածը ոչ այնքան գիտության արդյունք է, չմտածելու արդյունք է, որքան հայրենիքի զգացողություն չունենալու արդյունք է։ Եվ այդ հայրենիքի զգացողություն չունենալը դեռ վաղուց էր զգացվում հակ արցախյան այդ ռետորաբանությամբ, այդ վաղուց էր զգացվում, երբ որ Արցախցիների նկատմամբ այդ բացասական վերաբերմունքը եւ ծափահարությունները նույն 2008 թվականին, երբ որ հնչում էր, որ ազատվենք Ղարաբաղի տականքներից, սա հայրենիք չունեցող մեր ժողովրդի այդ հսկայական մի հատվածի հայրենիք չունենալու զգացողությունն է, եւ զարմանալիորեն նույն ձևով են նրանք վերաբերում, ես համոզված եմ, ինչպես Արցախին, այնպես էլ Սյունիքին, կարևորը իրենց, ես պատահական բան չեմ ասում, իրենց մի 5000-ով թոշակը բարձրացված լինի։ Սա հայրենիք չունենալու, ես կրկնել եմ մի քանի եթերով, նորից ասեմ, հայրենիք անշարժ գույք դիտարկելու զանգվածն է դա, որը մեր խայտառակությունն է։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք Հայաստանի Հելսինկիան կոմիտեի նախագահ, իրավապաշտպան Ավետիք Իշխանյանին, զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։